2023 թվականի նոյեմբերի 3-ին Երևան Expo ցուցահանդեսային համալիրում կայացավ Առողջապահություն եւ Դեղագործություն Expo 2023 21-րդ միջազգային մասնագիտացված ցուցահանդեսը, որին մասնակցում էին առողջապահական ոլորտի առաջատար ընկերություններ։ Կենսաբանական ակտիվ հավելումներ արտադրող Primus Med ընկերությունը ցուցահանդեսի այցելուներին եւ հյուրերին էր ներկայացրել իր կողմից արտադրվող տեսականին։ Վիտամինները օրգանիզմի բնականոն գործունեության համար անհրաժեշտ տարրեր են, որոնք նպաստում են նյութափոխանակության բարելավմանը, նյարդային համակարգի կայունությանը, եղունգների, մազերի աճի բարելավմանը, ոսկրերի ամրացմանը եւ այլն։ Այս առումով Primus Med ընկերության արտադրանքն ունի բարձր արդյունավետություն եւ վայելում է մեծ վստահություն։ Կիրառման ոլորտները բազմազան են։ Առաջարկվող կենսաբանական հավելումներն ըստ անհրաժեշտության կարելի է կիրառել, երբ խաթարվել է իմունային համակարգի բնականոն վիճակը, անհրաժեշտություն կա օրգանիզմում կալցիումի պակասը լրացնելու, B վիտամինների, երկաթի, յոդի, ֆոլատի կամ այլ կենսական նյութերի պակասի դեպքում։ Primus Med ընկերությունը հիմնադրվել է 2021 թվականին, հանդիսանում է կենսաբանական ակտիվ հավելումներ արտադրող հայկական ընկերություն։ Կարճ ժամանակում հասցրել է ձեր վերևը բազմաթիվ բժիշկների, դեղագետների, դեղագործների վստահությունը։ Նպատակ ունենք ընդլայնվելու եւ առավել մեծացնելու վստահությունը հայկական արտադրանքի նկատմամբ։ Որևէ վիտամինի անբավարարությունը կամ բացակայությունը հանգեցնում է նյութափոխանակության խանգարումների, որոնց հետևանքով նվազում է մարդու աշխատունակությունը, դիմադրողականությունը, տարբեր հիվանդությունների, շրջակա միջավայրի անբարենպաստ գործոնների նկատմամբ։ Primus Med ընկերության արտադրանքը կոգնի արագ և արդյունավետ լրացնել անհրաժեշտ վիտամինների պաշարը և լինել առողջ։